Եկան տարանել, ասեն ոնց որ ստեղ եկել։ Պարոն Կարապետյան, ասացիք տանը, ինչ տրամադրությամբ է ինքը այս պահին։ Տուն չեմ մտել, ես ասում եմ։ Թույլ չեն տալիս մտնել։ Չէ, այդպես խնդիր չկա։ Էս էլ կանցնի, չդիմավորեք հյուրերին։ Էս էլ կանցնի, որովհետև բան տխրելու համար չի։ Ինչը որ չի սպանում, դա ուժեղացնում է։ Այս ինչ եք կարծում, ինչ գործողություններ կհետևեն խուզարկության։ Դա ես իրավաբան չեմ, ես ինչպես կարող եմ ասել։ Պարոն Կարապետյան, իսկ իրավիճակը ինչպես կգնահատեք, որ ընդամենը եկեղեցու աջակցություն, եկեղեցու հայտարարությունից ընդամենը Թույլ է, չափավոր։ Այս ամենը սկսվեց հիպատիտից։ Թույլ է, չափավոր։ Պարոն Կարապետյան, կապում եք արդյոք արտախոսական ուղղությունների նախընտրական Դուք նախ պատասխանը գիտեք, հետո էլ ինձ եք հարց տալու։ Ինքը ձեզ ձեր հարցին արդեն մտքիդ մեջ պատասխանել եք։ Բայց դուք պատրաստվում եք հայտ ներկայացնել որևէ։ Ես քաղաքականությունից վաղուց դուրս եմ եկել, եթե նկատել եք։ Հետո կորոշեմ։ Քաղաքականությունից դուրս եք եկել, բայց ոնց որ քաղաքականություն ձեզ հանգիստ չի թողնում։ Չեն թողում, հանգիստ ապրում եմ։ Գուցե ձեր կարիք ունեն։ Գուցե վերադառնաք։ Չէ, ավելի լուրջ մարդիկ կան, թող իրենք զբաղվեն։ Պարոն Կարապետյան, իսկ դուք ինչպես եք վերաբերվում եկեղեցու դեմ այս արշավին։ Նոր ասեցի էլի, լրիվ համաձայն եմ։ Այնից Սամվելը ասել է։ Ուղղակի չեմ ուզում կրկնել։ Էլ ինչ պետք է ասեի, որ հասկանալի լիներ։ Ճնշումները ձեզ վրա ոչ մի կերպ չեն կարող ազդել։ Դե ինչ ճնշում էլ ուզում ալնի, երբ որ հիմնական հենասյունն է վտանգի տակ դրած, էլ ինչ ճնշում։ Գան սավես տունը մտնեն, նոր հասկանանք ինչ է կատարվում։ Գալու են։ Կհիշեք, խոսքս, գալու են։